Shakira rozkolu stedi Ajala Betum. Ajorak Vetsniak Ajala Bet. Misht stat Siravelin. Վարչապետ, շուտով լրանալու է հեղափոխության իրականացման 1 տարին, թեև ձեր նախորդ պատասխանի մեջ նշեցիք, որ հաճախ եք լինում ժողովրդի մեջ, շփվում եք ժողովրդի հետ, այնուամենայնիվ ձեր քաղաքական թիմը փորձել է այս ընթացքում ներքին մոնիտորինգ անցկացնել, պարզելու ժողովրդի վստահությունը ձեր և կառավարության հանդեպ, եթե իհարկե նկատի առնենք վերջի շրջանում հասարակական տարբեր շերտերի մոտ հասունացող դժգոհության ալիքը. Շնորհակալություն։ Հայաստանում հասունացող դժգոհության ալիք չկա։ Եվ ես սա ասում եմ որպես արձանագրում, եւ մենք առաջիկա 5 տարիներին կտեսնենք Հայաստանում հասունացող դժգոհության ալիք կա թե չկա։ Եվ կներեք, պատկերացնում եք, աշխարհում չկա ոչ մի երկիր, ոչ մի երկիր, որտեղ ընտրություններից 3 ամիս հետո Լրագրողը վերկեն ասուլիսի ժամանակ հարց տասի, դուք մոնիտորինգ արել եք ժողովրդի շրջանում ձեր վստահության մասին։ 3 ամիս առաջ այդ քաղաքական ուժը ընտրություններում, որը միջազգայինորեն ճանաչվել է, ազատ, արդար, միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան, ոչ մեկ չի ասում, այս ինչ տեղի ունեցավ։ 24 տարի 24 տարի Հայաստանի Հանրապետությունը ամեն ընտրությունից հետո ստանում էր թուքումուր, թուքումուր։ Եվ ասում էին, դե գիտեք, մեր ժողովրդի մենթալիտետն այդպիսի, մեր կառավարությունը լավն է, բայց մեր ժողովրդի մենթալիտետը վատն է, իրենք սիրում են կաշառ վերցնել, կեղծել, լցոնել։ Հիմա բոլորը մոռա, ոչ մեկ չի ասում, այդ ինչ եղավ, այդ ինչ կախարդական փայտիկ է, որ ընդամենը Սենց մի գործողության արդյունքում միջազգային հանրությունը ուր գնում ես ասում են Հայաստանի բանը օրինակը օրինակելի է, Հայաստանում ընտրությունները անցել են ազատ արդար ժողովրդավարության չափանիշներին համապատասխան եւ այլն եւ այլն եւ այլն, եւ այս երկրում ընտրություններից 3 ամիս հետո չէ, մի ամիս հետո, մի շաբաթ հետո ժողովրդը բայց ձեզ վստահում ա թե չի վստահում, այնուամենայնիվ մոնիտորինգը ընտրություններն է։ Այդ նույն բանը օգոստոսին էր տեղ ունեմ, չէ, բա, մինչև սեպտեմբեր, բա, զանգում էին իրար, հա, հեսա մերոնք գալիս են, հեսա մինչև սեպտեմբեր, բա, ընդե, շեֆը խոսելա շեֆի հետ, շեֆը հետո բանին ասելա, ու կլուսեք բոլոր հարցերը։ Այս նույն խոսակցությունը գնում էր, բան, գնում էր Երևանի ավագանու ընտրություններից մեկը, ընտրությունների ժամանակ։ Եվ հետևյալներ, ես ուզում եմ ձեզ մի պատմություն պատմեմ, եվ որ ընտրությունների ժամանակ դես եկա քվյարկեցի և թրա բան, Նյու Յորք օդում է այդ ողջ ընթացքում, և կարծում եմ ես էլ աննախադեպ իրադարձություն, եվ որ ընտրությունը տեղի ունենում, այդ մասշտաբի ու երկրի ղեկավար գնացելա, քվյարկելա, թողելա, գնացելա։ Ու ճանապարհին տարբեր մարդիկ բան էին անում, ինձ հարցնում էին, ու մի քանի կանգառներ կար, շփումներ կան պատահական, ասում էին, իսկ ձեր կարծիքով, ասում էին, իմ քայլը դաշին քնտրություններում ինչքան ձայն կհավաքի, ասում էին, ինչ նկատի ունեք, ասում են, դե բան կհաղթի իմ քայլը դաշինքը, այս ընտրությունը, նկատի ունեին Երևանի ավագանու ընտրությունները, ասում էին, լուրջ եք հարցնում, ասում էին, հա, ասում էին, բայց այդպիսի հարց ոնց ա ձեր, դուք չեք տեսնում ինչ ա կատարվում Հայաստանում, ասում էին, դե տեսնում են, ասում էին, որտեղ, ասում էին, Facebook-ում։ Եթե այսօր ընտրություններ տեղի ունենան, ես համոզված եմ, որ իմ քայլը դաշինքը հնարավոր ավելի 6%-ով հաղթի։ Եվ ասում եմ, այն բան գրում են, որ այ Հայաստանում, չգիտեմ, ներքաղաքական խմորումներ են, տուրբուլենտություն են, SNN են, այդ ամեն ինչ տեղի ունենում 3 սենյակում, եւ ես այդ 3 սենյակների տեղը գիտեմ։ Եվ այդ 3 սենյակներում գործող անձանց մի մասը արագ-արագ գալիս է մեզ պատմում է, թե այնտեղ ինչա տեղի ունենում։